հարձակման գծում երկու ֆուտբոլիստ, համար 18 Լեոն Սաբուա ու համար 11 գործեց, հեռացրեց գնդակը Տարախչյան, Կրկին Եդիգարյան, թողնում է գնդակը Տիագո Կամետային և Գևորգ Տարախչյանը կարողացավ խլել գնդակը Տիագո Կամետայից ու զարգացնում է իր թիմի ակագրողը Միքայել Միրզոյան և գնդակը հայտնվում է դարպասում։ 1-0 ուրարտում բացում է խաղի հաշիվը, Լեոն Սաբուան խփում է այս հանդիպման առաջին գոլը և այստեղ սխալվեց նաև Միմիտոն, այնպես չէ, որ Գևորգ Տարախչյանը շատ լավ փոխանցում էր կատարել, կարող էր Միմիտոն չեզոք հասնել վտանգը, բայց վրիպեց, չհասավ գնդակին և արդյունքում ուրարտուն բացում է խաղի հաշիվը։ Ստանդարտի ժամանակ Բալաշկերտը մեծ ուժեր էր կենտրոնացրել մրցակցի տուգանային հրապարակում, Ժոն Էլ Դեսիրե, Սոդիկ Ֆատայի, Ալբանդյան, փոխանցում տուգանային հրապարակ, Փիլոյանը հեռացրեց, ձեռվից արված և գոլ! 1-1 հավասարեցնում է խաղի հաշիվը Բալաշկերտը! Սարվածի մեջ դրեց Բեյմար Անգուլոն, Փիլոյանը հեռացրեց գնդակը և ընթացքից շատ գեղեցիկ գոլ խփեց Անգուլոն։ Հայաստանի ավակականում էլ ծել հեռվից կամ շքեղ գոլ է խփել Բեյմար Անգուլոն, մեկնարկեց երկրորդ խաղակեցիս Հովանիսյանը, Մարկարյանը պատրաստվում է իրացնել անկյունայինը, հասցնում է գնդակը մրցակցի տուգանային հրապարակ, Արման Ղազարյան և գնդակը դարպասում է 2-1 ուրարտուն, Կրկին առաջ է անցնում հաշվի մեջ, ուրարտուն գոլ խփեց հանդիպման մեկնարկում, գոլ է խփում նաև երկրորդ խաղակեսի սկզբում, ահա գոլի կրկնապատկերը, Վադիմ Պարամոնովն էր պայքարում Ղազարյանի հետ, չկարողացավ խանգարել նրան և ուրարտուի կենտրոնական պաշտպանը նպաստավոր դիրքից չվրիպեց, 2-1 ուրարտուն Կրկին հաշվում, Կրկին առաջ է անցնում հաշվի մեջ և տեսնենք, թե ինչպես կարձագանքի ստեղծված իրավիճակին Բալաշկերտը, Միմիտո և Գիլմորը խլում է գնդակը Բալաշկերտի ֆուտբոլիստից, Գիլմոր վտանգավոր է և 3-1 Կարեն Մելքոնյանը ռոպեներ առաջ մտավ դաշտ ու իմա աչքի ընկնում դարպասի գրավմամ, ուրարտուն մեծացնում է առավելությունը, ուրարտուն արդեն 2 գնդակի առավելություն ունի և Բալաշկերտը արգելքները, սակայն այս դեպքում չկարողացավ պահել գնդակը, կորցրեց, ուրարտուն էլ օգտագործեց իր հնարավորությունը, Սևոլոդ Երմակովն էլ ոչինչ անել չկարողացավ այս դրվագում, ճիշտ դաթար պահեց Գիլմորը, սպասեց խաղընկերոջ միացմանը ու գոլային փոխանցում կատարեց Կարեն Մելքոնյանին, շատ կմտածի պաշտպանվելու մասին, քան 2-1 հաշվի ժամանակ Պեշուկիչ, վտանգավոր է Պրուդնիկով, 4-1 ուրարտուն արդեն աղթում է խոշոր հաշվով, Բալաշկերտը գնացել էր առաջ, չհասցրեց նահանջել, թիկունքում բացերը շատ էին, Նիկոլայ Պրուդնիկովն էլ երկրորդ կեսի սկզբում էր մտել փոխարինման, Փաստորեն Գունկոյի կատարած փոփոխությունները մեծ արդյունք են ապահովում ուրարտուի համար, 3 փոփոխություն է կատարել, դաշտ մտած 3 ֆուտբոլիստներն էլ արդյունավետ գործողություն կատարել են, Մելքոնյանը և Պրուդնիկովը գոլ են խփել, Գիլմորն էլ գոլային փոխանցման հեղինակ է դարձել, հրապարակում է Սալում, որոշեց փոխել Գրոյի եզրը, Պերիշա, Պեշուկիչ, Մարկարյան, Ժիրայր Մարկարյան և Մելքոնյանը դուբլ է ձևակերպում, 5-1 ուրարտուն 4 գնդակի առավելությամբ հանդիպման 79-րդ րոպեի դրությամբ աղթում է Բալաշկերտը, փոխել
Ագրոյի վերջին հատվածը Պեշուկիչի փոխանցումը, Մարկարյանի տեղափոխությունը եւ Մելքոնյանի գոլը։ Մարկարյանը առանց զգողության էր մնացել, հետո Ալաշկերտի ֆուտբոլիստները թերացան նաեւ Գուանային հրապարակի կենտրոնում եւ Կարեն Մելքոնյանը շատ հանգիստ գրավեց Վսևոլոդ Երմակովի պաշտպանած դարպասը։ Իլմոր, Նիկոլայ Պրուտնիկով, Օլեգ Պոլյակովը ազատ էր մնացել, ստացավ գնդակը Պոլյակովը եւ շատ գեղեցիկ գոլ խփեց 6-1 Օլեգ Պոլյակովն էլ իրանունը վարեց լուսատախտակին։ Նիկոլայ Պրուտնիկովը գոլային փոխանցում կատարեց, Պոլյակովն էլ աչքի ընկավ դարպասի գրավմամբ։ Եվս մեկ անգամ դիտենք, բրուակի կրկնապատկերը չէ Պոլյակովին։